ես այս վարսավերանոցում աշխատում եմ 55 թվի փետրվարի 18-ից, 61 տարի, 61 տարի սպասարկում եմ ժողովրդին։ Այս վարսավերանոցը համար առաջի վարսավերանոց է կոչվել, որը աշխատում է 40 թվականից։ Մինչև օրս բազմաթիվ մարդիկ են եկել այստեղ, տեսել, ուրախացել, որ պաշտպանել ենք երկրաշարժից հետո այս գեղեցկությունը, այս հնությունը։ Երկրաշարժից հետո շատ դժվար էր ու բոլորը քանդեցին, բայց շնորհիվ մեզ վերականգնեցինք ամեն ինչ և գեղեցկությունը և հնությունը պաշտպանեցինք, որպեսի մարդիկ երկրաշարժից հետո եկած ամբողջ հնական 40 էին պահել։ Այդ ամբողջ ժողովրդին հիշեցրեք, սպասարկեցինք։ Փառք Աստծո, մինչև հիմա աշխատում ենք, ապրում ենք մեզ համար։ Աշխատում էին 11 վարպետ, գնացին, հեռացան Հայաստանից, հեռացան և թողեցին մեզ մենակ, առանց հաջախորդների, ցավալու է, բայց ինչ կարող էր կանել, դա Աստված հաջողություն, որ նորից բարի վերադարձ է բոլորին։ Դա Աստված մեր ղեկավարության առողջություն ու հաջողություն, որ ստեղծեն առաջվա Գյումրին այն ուրախ, սվարթ, հարուստ Գյումրին։